Հավանական սխալներից մեկը փախստականների վերադարձի, այսպես մասին համաձայնության գալն է։ Որը բավական ըստ ձեզի վտանգավոր է։ Դա Հայաստանի վերջն է։ Տեսեք, Համ վերջի սկիզբը։ Հա, դանդաղ կմահանանք։ Մի 30 տարվա մեջ, ոնց որ Նախճիվանի հետ եղավ։ Տեսեք, ինքը ինչ է ասում, վարչապետը ինչ է ասում, ասես բան կեսվածքով, ասես խորին ներքին համոզվածություն, ասես ճառագում է աչքերից։ Հայաստանում չի լինելու արևմտյան Ադրբեջան։ Ուզում եմ, ոչ, հələ քիչ մի հատ էլ հայհոյի ալի, եւ այնպես հավեսին տեսքով ասում է, Հայաստանում չի լինելու արևմտյան Ադրբեջան։ Ու մի վայրկյան հետո ասում է, հա, կամ ինքն ասում, կամ Ալեն Սիմոնյանն ասում, տարբերություն չկա։ Է, հա, փախստականները թող գան ապրեն։ Ինչ է եղել, մենք վայրենի չենք։ Բայց այդ արևմտյան Ադրբեջանի գաղափարն է, էլի, սահմանը, փախստականները եկան ապրեն արևմտյան Հայաստանի, ասենք, իբր թե ժխտում է, Ադեսյանից դուռը բաց է պահում, որովհետև իր համար խաղաղության պայմանագիր փաստաթղթի ստորագրումը դարձել է իդեա ֆիքս։ Ինքը համաձայն է նույնիսկ մի քիչ գրոտեսկ եմ անում, էլի կներեք։ Ինքը համաձայն է նույնիսկ խաղաղության պայմանագիրը կնքել Հայաստանի կեսի կորուստով։ Այդքան։